ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանություն ծառայության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկվում է անհրաժեշտ նախադրյալներ ստեղծել ոստիկանությունում 4 հնասյունային ուղություններից մեկի քրեական ոստիկանության կադրեր մասնագիտական պատրաստվածության, էական բարելավման եւ ծառայության գրավչության ապահովման համար։ Այս առումով նախատեսում է ստեղծել քրեական ոստիկանության գլխավոր վարչության անմիջական ենթակայությամբ ուղղաձիգ կառավարման գործող տարածքային ստորաբաժաններ, ինչպես այժմ գործում է բարեկային ծառայությունը, որոնց կվերապահվի միայն ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտման, օպերատիվ կանխարգելման եւ հետախուզողների հայտնաբերման նպատակով օպերատիվ հետախուզական գործունեության իրականացումը։ Հատկանշական է, որ քրեական ոստիկանության տարածքային ստորաբաժանումի ձևավորումից Հատկանշական է, որ քրեական ոստիկանության տարածքային ստորաբաժանումի ձևավորումից հետո ներկայիս մարզային վարչությունները լուծարվելու են։ Տարածքային ստորաբաժանումի ձևավորման համար նախագծով առաջարկում է ունենալ բաց մրցույթ, ինչպիսի փորձ ունենք արդեն բարեկային ծառայությունում։ Գաղափարական փոփոխության շրջանակներում նախատեսվում է իրականացնել նաև պաշտոնային անվանափոխություն, օպերլիազորից անցնելով անցում կատարելով քրեական ոստիկանի պաշտոնի։ Այս ստորաբաժանումների առավել թիրախային կրթական ծրագրի շրջանակներով օպերատիվ կերպով համալրելու համար կմշակվի եւ կիրականացվի քրեական ոստիկանի որակավորման մեկանգամյա նախնական կրթական ծրագիր, որին կարող են մասնակցել առնվազն բակալավրի որակավորում ունեցող քաղաքացիները եւ ոստիկանության գործող ծառայողները։ Դրանից հետո նախատեսվում է համապատասխան օրենսդրական փոփոխությունների միջոցով սահմանել, որ քրեական ոստիկանությունում պաշտոնի նշանակվելու պայմաններն են լինելու բարեկային ծառայության, կոնկրետ պաշտոնում ծառայության որոշակի ստաժ ու ապագայում ներդրվելիք քրեական ոստիկանի որակավորման միջին մասնագիտական կրթական ծրագրով կրթություն ստանալը։ Այլ կերպ ասած, ոստիկանությունում ներդրվելու է բազային եւ շարունակական կրթության գաղափարը։ Քրեական ոստիկանի նախնական մասնագիտական կրթություն ստացած, ինչպես նաեւ համապատասխան վերապատրաստում անցած ծառայողները համարվելու են հավելավճարի ստացում նախատեսող ատեստավորման անցած, դրանով իսկ ապահովելով ծառայության գրավչությունը։ Ներկայումս աշխատանքներ են իրականացնում համապատասխան հաստիկների թվականակի ճշտման, ձևավորվելիք ստորաբաժանումի պատշաճ նյութատեխնիկական հագեցվածության ապահովման ուղղությամբ, նշված ստորաբաժանումի արդյունավետ գործունեության համար պայմաններ ստեղծելու նպատակով։ Բացի այդ, օպտիմալ եւ արդյունավետ կառավարման ապահովման նպատակով նախագծով առաջարկում է սահմանել, որ ոստիկանություն համայնքային ոստիկանության, բարեկային ծառայության եւ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունների պետերի ի պաշտոնե կհանդիսանան ոստիկանության պետի տեղակալները, ըստ այդմ առանձին տեղակալի օղակ չեն ունենա։ Դերևս այսքանը խնդրում եմ վանության տալ օրենսդրական նախաձեռնությունը։ Շնորհակալություն, պարոն Վազյան, բայց հնարավոր է, որ սխալ հասկացա, պետք է բարեկի փորձ ունենա, որպեսզի տեղափոխվի, որպեսզի հնարավորություն ունենա աշխատել ոստիկանը, քրեական ոստիկանությունը։ Առայժմ այս առաջի փուլում նախատեսվում է, որ նաև քաղաքացիական ընդունելություն, քաղաքացիներից ընդունելություն կազմակերպենք, բայց դրանից հետո մենք արդեն կսկսենք մեր ոնց որ շեմը կլինի բարեկային ծառայությունը, նոր դրանից արդեն կսկսեն քրեական ոստիկանություն, համայնքային ոստիկանություն,